Կեսօրին նստած էի նկուղում, Հասմիկը եկավ, ասում է, գնանք Լիանայենց տուն։ Ասում եմ, ինչ է եղել, Հասմիկ, Լիանայենց, ասում է, աղջի, Լիանեն տոնը ցրվ ա եկալ, ասում, վա, գրադը խալա, ասում է, ինչ գրադ, Ազնավուրը չկա։ Ու ճանապարհվեցինք Ազնավուրենց տուն։ Կինը Մարիամը, Լիանը, մայրը Ազնավուրի, հորքուրները, բոլորը ցամաքած ու վշտահար նստած էին։ Ով կպատկերացնի, ախր ես հենց այդ ժամանակ այդ օրը հարցրել եմ Ազնավուրը ուր է, չգիտեմ, այն կանանցից մեկն ասեց Ազնավուրը նկուղի կանանց համար, նկուղի մարդկանց համար հաց է տարել։ Ու ես արդեն գիտեմ, որ Ազնավուրը ստեղ է, ինքը մարտադաշտ չի գնացել։ 20 թվականին ես ամեն օր զանգում էի Լիանային, հարցնում, Լիան, խոխը քյո հունցն, Մոսկվայից Լիանի միջնեկ տղան եկել ու կռվում էր։ Ու մի հետո պատերազմից հետո ասում է, Նարեկը մտնում էր բաղնիք, ասում, երգում, կռիվ եք գնում ախպերս ու ես։ Երգելով գնացին պայքարի։ Ու այդ երգը ողբերգությամբ վերջացավ։